բացի այդ երկու կարդից, կուզեմ ես իմի ապե լավ նայես երկու յանը, ոչ իվան չկա, անգույն։ Չկա, ոչ իմ չկա։ Տնելու եմ 4 ձերերը։ Եվ հետո ինչ պիտի լինեն, պիտի անհետանան կոպեկները, թե կարտերը։ Հիմա ասեմ, եվ եսը ես երկու կարտերով ես 4 կոպեկը ոնց ուզեմ, կպագեմ, այո։ Հա, ինքան ու չեմ հասկանում, ավելավ է ծույց տարս։ Այո, հիմա ծույց տարս։ Yeah.